Այսօր 10 հոգի հյուր եմ հրավիրել եւ բոլոր ինձ նման պիկնիկ բաների սիրահարներ են։ Թող գան եւ ուրախանան։ Աստվածի մեսի չէ, ամբողջովին ջուր է։ Իսկ բաները ո՞ր է։ Հա, բոլորովին ուրիշ բաներ եմ վերցրել։ Անմիջապես գնամ եւ սխալը շտկեմ։ Սա է իմ սիրած պիկնիկ պանիրը, չշփոթվեք, պահանջեք միայն Քրաջյանի պիկնիկ պանիրը, որը 1 կիլոգրամ է, ոչ թե 800 գրամ։